Երկրում տիրող քաղաքական մտնոլորտի առաջին պատասխանատուն դա իշխող ուժն է։ Իշխող կուսակցությունը ինքն է սկսել, ինքն է այդ տոնայնությունը տվել ընդդիմադիր ուժերին։ Սյունիքի ճգնաժամը ընդհանուր առմամբ կապված է ընտրական գործընթացների հետ։ Դրանք երկու զուգահեռ ընթացող գործընթացներ են։ Ինչ հարց են օրակարգային դարձնում այս 26 վարչապետի թեկնածու ներկում ենք։ Ղարաբաղյան թեման ընտրական գործընթացներում երբեք այսքան կենտրոնական տեղ չի զբաղացրել ոչ մի նախորդ ընտրական գործընթացում, ոչ նախագահական ընտրությունների ժամանակ, ոչ խորհրդարանական, ինչպես որ հիմա։ Անվտանգության հարցը եւ գլխավորապես հակամարտության հարցը տրամպլին դարձնելով նրանք ելույթ են ունենում հիմնականում այն պատճառով, որպեսզի զբաղեցնեն իշխանության տեղը, շատ դաժան կոշտ մրցապայքարը լինելու եւ ավելի է խորացնելու իրավիճակը։ Նրանք, ովքեր որ դեռ չեն կողմնորոշվել, իսկ նրանք շատ են, նրանք չեն կարողանալու քարոզարշավի արդյունքում կողմնորոշվել։ Հաճախակի սրվող դեպքերի պարագայում այդ քաղաքական ցնցումները, լարված իրավիճակը որքանով է վտանգավոր ընտրությունների անցկացման համար։ Եթե Երևանում մարդիկ դեռ խորանում են քարոշչական տրյոկների ազդեցիկության մեջ, եւ այլն, սահմանային շրջանների բնակիչները լրիվ ռեալ եւ կոնկրետ են ընտրություն կատարելու, թե ով է զբաղվելու իրենց ամենօրյա կենսագործունեության ամենօրյա հարցերով եւ ում են նրանք հավատում։ Ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում։ Լավ բաներ չեմ կանխատեսում ցավոք սրտի։ Երկրորդ փուլը կանխատեսում։ Եվ դա շատ վատ տարբերակ կլինի, այո։ Սա ամենաանկանխատեսելի ընտրություններն են, ես ձեզ ասեմ, Հայաստանի պատմության մեջ։